Neonatolo Constantin Kermoyana երկրորդ անգամ է այցելում Արցախ, հերթական անգամ է համոզվում Արցախցի բժիշկները շատ կարևոր եւ պատասխանատու առաքելություն են իրականացնում, հաշվի առնելով ծննդատան ոչ բարվոք շենքային պայմանները եւ հագեցվածությունը։ Ինչով կարող ենք մեր Արցախի գործընկերներին, պետք է բոլոր բժիշկներին կարծիքով օգնեն, մեր բնակչությանը օգնեն, դա միայն օգնություն չի, դա նաեւ Փորձի փոխանակում է, մենք բոլորս ամբողջ կյանքի ընթացքում եւ սովորեցնում ենք եւ սովորում ենք։ Մեր բժիշկները իրոք Արցախում հերոսական աշխատանք են կատարում։ Մեկ շաբաթվա ընթացքում բժիշկը տեղի գործընկերների հետ հասցրել է հետազոտել մի շարք նորածինների, գնահատել վիճակը, տալ ցուցումներ։ Հերթապահությունների ընթացքում ունեցել ենք ծննդաբերություններ անհասն նորածիններով եւ առողջ վալիդներով։ Հիվանդ նորածինների մոտ առաջին տեղում դա շնչական խանգարումների խնդիրներն են, իսկ առողջ նորածինները գնում են ծնողների մայրիկ հետ համատեղ կեցության, որտեղ մայրը արդեն ինքը իր բալիկին խնամում է, մեր աջակցությամբ, բուժքույրերի օգնությամբ արտադիր, որպեսզի կարողանան ճիշտ կերակրել, ճիշտ կրծքի մոտեցնել, խնամքը ճիշտ ապահովել։ Որպես նեոնատոլոգ Կոնստանտին Քրմոյանը ծննդկաներին հանրահայտ խորհուրդներ է հիշեցնում։ Խորհուրդների մեջ պարտադիր դա ամենօրյա խնամքն անորացնի մաշկի, որպեսզի հետագայում բալիկը լինի առողջ, իսկ մենք գիտենք մաշկը ինչ պաշտպանիչ դեր ունի երեխայի օրգանիզմի համար, նա պաշտպանում է եւ միկրոբներից եւ տարբեր ինֆեկցիաներից, իսկ եթե մաշկը լինում է հիվանդ, արդեն այդ բոլոր ինֆեկցիաները կարող են ներթափանցել և պատճառ դառնալ տարբեր բորբոքումների մաշկի և նույնիսկ դեպի արյուն այդ ինֆեկցիայի ներթափանցման։ Նորածիններին լոգանքի ընթացքում պետք է մանկական լոգանքի պարագաններ օգտագործել, այլ ոչ թե չորացնող նյութեր և մեծահասակների համար նախատեսված խնամքի միջոցներ, որոնք չեզոքացնում են նորածնի մաշկի պաշտպանիչ շերտը։ Կոնստանտին Քրմոյանն իր առաքելությունը Ստեփանակերտի ծննդատանը կշարունակի մինչև հունիսի 3-ը ներառյալ։ Վեհանուշով Սեփյան, Դավիթ Հակոբյան, Օր Լրատվական։